Հիմա մենք ունենք մթնոլորտի էական փոփոխություն։ Ինչու Բաքուն չի համաձայնում Ալմաթայի հռչակագրի հղումը ամրագրել խաղաղության պայմանագրում։ Այն դեպքում, երբ այս փաստաթղթի հիման վրա Տավուշում եւ Ղազախում հատվածական սահմանազատում իրականացվեց։ Խաղաղության պայմանագրի վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր պատասխանելով ազատության հարցին փակագծեր բացեց։ Խաղաղության պայմանագրի համաձայնեցված հատվածներում արդեն իսկ կա հղում Ալմաթայի հռչակագրին։ Փաշինյանը սակայն չբացատրեց, թե այդ դեպքում որ հարցում է Երևանի ու Բաքվի տարաձայնությունը։ Մոտ մեկ ամիս առաջ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Ալ-Ջազիրային տված հարցազրույցում ասել էր. «Մեջբերում եմ, մեր հարևանները դեռևս դժկամություն են ցուցաբերում խաղաղության պայմանագրի տեքստում Ալմաթային հռչակագրին ուղիղ եւ ճշգրիտ հղում անել»։ Our neighbors are still reluctant to make a concrete and strong reference to Almaty declaration in the draft of peace treaty։ Խորքի մեջ, այո, մեր գործընկերները, արտաքին գործերի նախարարը եւ եթե չեմ սխալվում, նաև անվտանգության խորհրդի քարտուղարը այդ մասին խոսել են, բայց ես նկատի ունեմ այդ տեքստը իրականության արտահայտման առումով եւ ընկալման առումով կարող է որոշակի տարբերվել, որովհետեւ իրականում խաղաղության պայմանագրի համաձայնեցված հատվածներում արդեն իսկ կա հղում Ալմաթայի հռչակագրին։ Այնտեղ խոսքը մի քիչ ուրիշ բանի մասին է, որը ես հիմա չեմ ուզենա մեկնաբանել, որովհետև դա աշխատանքային չանում։ Կա այսինքն սկզբունքային տարաձայնություն կոնկրետ Ալմաթին ընդգրկել խաղաղության պայմանագրում։ Ես ինձ եմ ասում, եկեք նայենք, որպեսզի ճիշտ կողմնորոշվեք, եկեք արձանագրենք հետևյալը, որ բարձրագույն մակարդակում Ադրբեջանից հնչել է հայտարարություն, որ իրենք հավատարիմ են Ալմաթի հռչակագրին եւ Պրահայի պայմանավորվածություններին։ Այդ վերարտադրման պրոցեսում կան աշխատանքային հարցեր, որոնք կարող են հաղթահարվել։ Կարող եք ասել, որ մոտ ենք ստորագրմանը, պարոն Փաշինյան։ Գիտեք ինչ, այդ նման հայտարարությունը ինչ կտա մեզ։ Կտա ըմբռնում, որ կողմերը այն հարցերը, որոնք չեն կարողանում համաձայնեցնել, համաձայնեցին։ Ես կարող եմ ասել, որ հիմա մենք ունենք մթնոլորտի էական փոփոխություն, բայց դա դեռ չի նշանակում, որ վերջ, հասել ենք վերջնագծին եւ մնում աստորագրում։ Վարչապետ Փաշինյանն այսօր այդպես էլ չհստակեցրեց, արդյոք նոյեմբերին մեկնելու է Բաքու մասնակցելու ՄԱԿ-ի COP29 համաժողովին։ Օրերս Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչը այս համաժողովը լավ հնարավորություն էր համարել խաղաղության պայմանագիրը ստորագրելու համար։ Հայաստանի վարչապետն արձագանքում է, ամեն օր հրաշալի հնարավորություն է։ Եվ խնդիրն այն է, որ խաղաղության պայմանագրի տեքստի շուրջ պետքա ձեռք բերվեն համաձայնություններ, եւ ես հույս ունեմ, որ ձեռք կբերվեն համաձայնություններ, ավելի ճիշտ այդ համաձայնությունները ձեռք բերված են 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում, Պրահայից հետո Սոչիում, հետո Բրյուսելում, այսինքն համաձայնությունները, սկզբունքները, առանցքային սկզբունքները համաձայնեցված են, մնում է դա վերարտադրել խաղաղության պայմանագրի տեքստի մեջ, եւ ես կարծում եմ, որ մենք ունենք հնարավորություն օր առաջ այդ աշխատանքը ավարտելու, երբ որ այս աշխատանքը տեսնենք, որ ավարտվեց եւ եկել է ամփոփվել է եւ հիմա մենք պետքա անցնենք արդեն ստորագրման, տեղ, ժամ եւ այլն դա ուրիշ հարց է, որը լրացուցիչ կքննարկի։ Ինչ ասացի, գնալու եք COP29-ին մասնակցելու։ Արդեն ասացի արդեն։ 19-ին իշը տեղակայված։ Վարչապետ Փաշինյանն այսօր հրաժարվեց ասել, թե Տավուշի մարզում հատվածական սահմանազատումից հետո հաջորդը որ հատվածներում են Հայաստանն ու Ադրբեջանը ծրագրում սահմանազատում իրականացնել, նշելով միայն, որ այդ հարցի պատասխանը կտան երկու երկրների սահմանազատման հանձնաժողովները։ Հայաստանն ու Ադրբեջանը մոտ 1000 կիլոմետրանոց սահման ունեն։ Տավուշ-Ղազախ հատվածում սահմանազատվել է ընդամենը 12.6 կիլոմետրը։